Ապրիլի 16-ն է, Երևան, Էրեբունի վարչական շրջան, Էրեբունի Աթոյան փողոցների խաչմերուկում Տեսլա մակնիշի ավտոմեքենան բախվել է խաչմերուկը կարգավորող լուսակիրին, կոտրել այն և հայտնվել ահա այս վիճակում։ Վթարի հետևանքով, ըստ նախնական տեղեկությունների, բարեբախտաբար տուժածներ չկան, օպերատիվորեն ժամանել են ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 4-րդ գումարտակի պարեկները, գնդի հրամանատարի տեղակալ Արսեն Ստեփանյանի, գումարտակի հրամանատար Դավիթ Նիկողոսյանի գլխավորությամբ։ Այս պահին պարեկները պարզում են ավտոմեքենայի սեփականատիրոջ և վարորդի ինքնությունը։ Ըստ նախնական տեղեկությունների, վթարի պատճառը եղել է ինչ-որ ավտոմեքենայի կողմից Տեսլայի վարորդի համար վթարային իրավիճակ ստեղծելը, այդպես էին նշում, հիմա այդ պահը պարզում են պարեկները։ Դեպքի մասին արդեն տեղեկացվել է ճանապարհային լուսակիրները տեղադրող ընկերությանը, որպեսզի այնտեղից նույնպես ժամանեն և տեսնեն ինչ են անում։ Հիմա բախում չի եղել, չէ՞, բախում չկա։ Հա, հա, բախում չի եղել։ Փաստորեն ինքնավթար ա, ոչ թե բախում։ Իսկ մյուս տեղեկությունը այս պահին պարեկները պարզում են, արդյոք վթարային իրավիճակ ստեղծող եղել է, թե ոչ։ Ողջույն, ողջույն։ Իմ տեղեկություններով Տեսլայի վարորդը հենա քիչ առաջ ենթարկվեց սթափության փորձաքննության, եղել է սթափ։